Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը չի պարունակում որևէ մի կետ, որով արգելվի վրանի տեղադրումը։ Այդ իսկ պատճառով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ինքնագիտակից քաղաքացիները իմանալով այդ մասին իրավունք ունեն կատարել ցանկացած գործողություն, որը արգելված չի օրենսդրությամբ։ Եթե դուք կարողանաք մատնանշել որևէ օրենքի, որևէ կետ, որով Հայաստանի Հանրապետությունում արգելված է վրանի տեղադրում, խնդրեմ մատնանշեք, նման հոդված, նման օրենք, նման կետ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը չի պարունակում։ Ուրեմն շնորհակալություն, ոչ թե միայն վրանի մասով միայն արգելիս, այլ նաև շատ տարբեր առարկաներ իրերի նկատմամբ չկա որևէ կոնկրետ օրենքով մատնանշած այն հանգամանքը, որ տվյալ սառնարանը, տվյալ վրանը կամ տվյալ անձրևանոցը, տվյալ ինչ-որ մի գույք, չէ, թույլատրել կամ չթույլատրել, բայց կան օրենքներ, որոնք կարգավորվում են դրանց հանրային տարածքում օգտագործելը, դրանց տեղադրելը հանրային տարածքում։ Կոնկրետ վարչական իրավունքների վերաբերյալ, օրենսգրքի վերաբերյալ 172 հոդվածով հասարակական վայրերը հանրային տարածքներ օգտագործելը կանոնները խախտում են։ Եվ թե վրան, թե ցանկացած առարկայի տեղադրողը օգտագործում է հանրային տարածք, անկախ նրանից թե ինքնաբուխ է, թե ինչ, պարտավոր է ուղղակի լիազոր մարմին ստանալ համապատասխան թույլտվություն։ Լիազոր մարմինը այս պահին հանդիսանում է Երևանի քաղաքապետարանը։ Ես կխնդրեի ձեզ դիմեք լիազոր մարմին ստանալ համապատասխան թույլտվություն, միգուցե ձեզ մեկի տեղը թույլ են տալիս 10 տեղադրեք եւ ոստիկանությունը ընդհանրապես խնդրի չի ունենա, բերեք 10 տեղադրեք։ Ես նորից կրկնեմ, վարչական ես մատնանշեցի վարչական ես պատասխանեմ, ես ուշադիր լսում եի։ Նաեւ կոչ եմ անում ձեզ եւ թող այստեղ տարբեր միջոցներից էլ կան, ասեմ ձեզ, ի սկզբանե, որ ոստիկանությունը ցանկություն չունի պարզապես որևէ խնդիր ունենալ ձեր հետ, որևէ քաշքշուկ լինի, բայց ամեն ինչ կանի օրենքի սահմաններում մեր դիրքորոշումը հետևյալն է, որ թույլ չտալ դուք անօրինական վրան տեղադրեք այստեղ։ Ես հակառակ դեպքում ոստիկանությունը կդիտի ձեր քայլը որպես սադրիչ, որպես արհեստական լարվածություն ստեղծել եւ բոլորին ցույց տալ, որ ոստիկանությունը գործում է օրենքից դուրս։ Դուք նախապես իմանալով ոստիկանության դիրքորոշումը եւ ես ճանաչելով ձեր անձը, հարգելով ձեր անձը, իմանալով որ դուք տիրապետում եք օրենսդրությանը Հայաստանի Հանրապետության, գիտեք որ դա չի թույլատրվելու ի սկզբանե, այլ ուղղակի դուք անմիջապես այդ ամեն ինչը իմանալով եկել եք այստեղ եւ հայտարարել եք ես սա դիտում եմ որպես ոստիկանության հետ ստեղծել արհեստական որևէ բախում, բայց այդպես չի լինելու։ Ես այսքան երկար լսեցի ձեզ 172 հոդվածը նման բան չի նախատեսում։ Ես կարող եմ բոլոր լրագրողներին տրամադրել, ուրեմն 172 հոդվածում նման բան չկա։ Դուք ակնհայտորեն ստում եք։ Դուք ես շատ ուշադիր լսում եմ եւ այս տակտիկան զգում եմ, որ դուք չեք թողնում, որ դիմացինը փոխի խոսալ։ Նման հոդված չկա։ Ես պատրաստ եմ բոլոր լրագրողներին տրամադրել այդ հոդվածը, որտեղ բոլորը կտեսնեն, որ նման բան չկա, ոստիկանությունը ակնհայտորեն ստում է, ակնհայտորեն, որովհետև հարցը փորձում է տանել սադրանքի, ինչպես միշտ։ Բոլորին ես պատրաստ եմ այդ հոդվածը տրամադրել։ Բոլորիդ կոչ եմ։ Նման բան չկա ու խնդրում եմ, ձեր ապօրինի գործողությունները էլ մի փաթաթի իմ վրա։ Ուրեմն ձեր ապօրինի գործողությունները, ես ցանկություն չունեմ լսել ձեր ապօրինությունները։ Բոլոր կենտարկեն։ Եղավ, խնդրեմ, կատարեք ձեր ապօրինությունները, տեսնենք հետևանքները։ Եղավ։ Դերիք եղավ, բոլ եղավ, ամեն մի ապօրինություն փաթաթեք, փորձեք մեր վզին, դա չի լինի։ Ինչի եք բղավում։ Ես դա հանգիստ եմ ասում։ Ինչի եք բղավում։ Չէ, հանգիստ, ինչի ձեր նյարդը, ինչի է տեղիք տալիս։ Հանգիստ, ես ձեր հետ հանգիստ զրուցում եմ։ Ցանկություն չկա որևէ լարվածություն։ Այդ 172 հոդվածը ընդհանրապես հղում անում մի այլ կարգի։ Դա շատ կարճ հոդված է, նման բան այդ հոդվածում չկա։ Ես ասում եմ, պատրաստ եմ այդ հոդվածը տպել ձեզ տրամադրել։ Դա բացառապես այլ բանի է վերաբերում։ Երբ եք սկսելու վրանը տեղադրել։ Հենց որ հասարակությունը ինքնաբուխ հավաքվի կտեղադրվի վրանը։ Սա ինքնաբուխ իրականացնում է հասարակությունը։ Ոստիկանության զգուշացումները ոչինչ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրավունք ունի
եւ պարտավոր է չենթարկվել որևէ մարմնի ապօրինի գործողություններին։ Ես ձեզ կներեք էլի։ Ես էլ ձեզ չեմ ցանկանում լսել։ Ձեր ապօրինությունը փաթաթեք այլ մարդկանց վրա։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը ասում եմ, Հայաստանի Հանրապետություն կա հստակ օրենք, մարդու իրավունքը կարա սահմանափակվի միմիայն օրենքով։ Նման օրենք չկա, որը արգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացու տեղադրել վրա։ Որևէ իրավունք չի սահմանափակվում։ Միակ դուք եք, որ փորձում եք մշտապես սահմանափակել, սադրել եւ իրականացնել այդ գործողությունը։ Ես ցանկություն չունեմ ձեր ապօրինությունները լսելու։ Խնդրեմ գնացեք շարունակեք ձեր ապօրինությունները։ Բնակիչների, Երևանի բնակիչների բոլորը տանից դուրս գան եւ ամեն մեկը մի իր առարկա դնի մայթի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կլինեն երջանիկ, եթե չհանդիպեն ձերպես ապօրինություն կատարող ոստիկանի։ Եղավ։ Եթե դուք գտնում եք, որ ոստիկանության գործողությունները օրինաչափ չեն եւ իմ հայտարարության մեջ նաեւ գտնում եք, որ օրինաչափ չի իմ հայտարարությունը, չի բխում օրենքից, նաև իմ հետագա գործողությունները, բոլորին նրանց, ովքեր ես կարգի կրավիրեմ այստեղ, օրենքի սահմաններում, դիմեք դատական կարգով ես մենք գիտենք մեր իրավունքները։ Մեզ մի քուշ մեր իրավունքների մասին։ Հարգելիները, հարգելի քաղաքացիներ, հարգելի ակցիայի մասնակիցներ եւ նստածույց անժամկետ անող ակտիվիստներ, մենք հարգում ենք բոլորի իրավունքները։ Ոստիկանությունը պաշտպանում է բոլորի իրավունքները։ Բայց խնդրում եմ ձեզ հետևել սահմանադրությանը եւ մյուս բոլոր օրենքներին։ Սա ուղղակի ոստիկանության խնդրանքն է։ Հակառակ դեպքում դուք ինչ քայլեր ձեռնարկել։ Հակառակ դեպքում չկա, թույլ չի տրվելու եւ այն մարդը, որը կրաժարվի կատարել ոստիկանության օրինական պահանջները, կենթարկվի պատասխանատվության։ Այսինքն թույլ չեք տալու բացել վրանը, պարոն Օսիպյան։ Ես ասեցի, հանրային տարածքների օգտագործելը կանոնները խախտել է։ Պարոն Օսիպյան, բայց Վարչական իրավախախտումների օրենսգրքի 172 հոդվածի համաձայն պետքա պարտավոր են դիմել եւ ստանալ լիազոր մարմնի դեմս հանդիսան մեկ քաղաքապետարանը ստանալ համապատասխան։ Պարոն Օսիպյան, լսում եմ ձեզ ուշադիր։ նրանք օրենքը խախտել։ Հարգելի հերթատողներ, մենք ուղիղ հեռարձակմամբ Երևանի քաղաքապետարանի մոտ ենք աշխատում, ինչպես նախապես հայտարարել էին ակտիվիստները, այս րոպեներին նրանք փորձելու են վրաններ տեղադրել այստեղ քաղաքապետարանի առջև, մինչդեռ ոստիկանությունը Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանի գլխավորությամբ արդեն հայտարարել է, որ վրանի տեղադրումը օրինական չէ եւ թույլ չի տալու։ Եվ այժմ այս նախաձեռնության հեղինակներից Արգիշտի Կիվիրյանը պատրաստվում է ելույթ ունենալ։ Իմ արժև խախտում է օրենքը, խախտում է հասարակական կարգը, ես տեսնելով Հիշեցնեմ, որ Մաշտոցի պուրակի պայքարի դեպքում եւս տևական ժամանակ վրանի տեղադրումը լուրջ խնդիր էր եւ ոստիկանությունը այդպես էլ թույլ չտվեց գոնե մեկ վրան բացել պուրակում, մինչդեռ մի շարք իրավապաշտպաններ, այդ թվում եւ օմբուդսմենը առնվազն մեկ վրանի տեղադրումը իրավաչափ էին գնահատել։ Եվ ինչպես արդեն նկատեցիք, ճիշտ Մաշտոցի պուրակի օրինակով ակտիվիստները այստեղ էլ թղթե վրաններ են արդեն տեղադրել խոտածածկի վրա։ Հիշեցնեմ, որ սա նստածույցի 7-րդ օրն է արդեն։ Երիտասարդները պահանջում են քաղաքապետից պաշտոնանկ անել տրանսպորտի վարչության պետ Հենրիկ Նավասարդյանին եւ Երևան տրանս ընկերության ղեկավար Միսակ Համբարձումյանին։ Երևանի քաղաքապետարանը անհիմն է որակում այս պահանջները, համանքային ծառայողի
ցանկացած աշխատանքից ազատում պետք է լինի հիմնավորված Ազատություն ռադիոկայանի հեն փոխանցել է քաղաքապետարանի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետ Արթուր Գևորգյանը, մանրամասնելով այդ մարդիկ համարվում են համայնքային ծառայողներ, եթե ինչ-որ մարդիկ ինչ-ինչ պահանջներ են առաջադրել, դա չի նշանակում, որ մարդուն վերցնես ու ազատես աշխատանքից։ Շնորհակալ ենք ձեր հոգատարության, ընկերասիրության համար։ Կոչ ենք անում չտրվել սադրանքների, դրսևորել զսպվածություն, չգնալ բախման ոստիկանության հետ։ Ոստիկանությունը կոչ ենք անում գործել բացառապես իրավունքի գերակայության սկզբունքով։ Հայտարարում ենք, որ գործողությունների կմիջամտենք միայն այն դեպքում, երբ ոստիկանության գործողությունները կհամարենք անհամաչափ։ Վահագն Մինասյան, Գոռ Առաքելյան, Սուրեն Սահակյան։ Սուրեն, այսինքն սկզբանե հայտարարվեց, որ վրան արգելվելու է տեղադրել։ Սա համարում ենք օրենքի խախտում թե ոչ ոստիկանության հայտարարությունը։ Դուք 7-րդ օրն է նստածույց եք անում, ունեք այդ վրանի կարիքը։ Չեմ ուզում մեկնաբան։ Այսինքն ձեր նախաձեռնությամբ չի Այսպես նստածույց անող երիտասարդները փաստորեն ձեռնպահ են մնալու ակտիվիստների գործողություններին եւ ինչպես իրենք հայտարարեցին կմիջամտեն միայն այն դեպքում, եթե գտնեն, որ ոստիկանության գործողությունները համաչափ չեն։ Խոսքը երկու վրանի մասին է ամենայն հավանականությամբ, ամենայն դեպս երկուսն ենք առայժմ տեսել, մեկը Արգիշտի Կիվիրյանի մոտ է, մյուսը ակտիվիստներից Անիկ Աղինյանի։ Նրանք պայուսակներով այդ վրանը իրենց մոտ են պահում եւ հայտարարել են, որ երբ ակտիվիստները շատանան այստեղ տարածքում, նրանք արդեն կփորձեն տեղադրել վրանները։ Այսօր ինչպես գիտեք, ինքնաբուխ կերպով հասարակությունը որոշել է վրաններ տեղադրել Երևանի քաղաքապետարանի դիմաց։ Դա Հայաստանի Հանրապետության հպարտ եւ արժանապատիվ քաղաքացու իրավունքն է, որ այստեղ նստածույցի մասնակիցները կարողանան իրենց զգալ արժանապատիվ, այլ ոչ թե կրեն այս շոքի եւ ցրտի բոլոր հետևանքները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պայքարող պետք է լինի արժանապատիվ եւ իրենց գա արժանապատիվ քաղաքացի եւ չենթարկվի որևէ ապօրինության։ Ոստիկանության ցանկացած պահանջ չտեղադրել վրան դա ապօրինություն է։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը չի պարունակում որևէ հոդված, որևէ օրենք, որով կարգելվի վրանի նստածույցի արժանապատիվ անցկացումը եւ վրանի տեղադրումը։ Այնպես որ սկսում ենք վրանի տեղադրումը, անցան գործի։ Եթե չգտար 22
Եվ այսպիսի մարտավարություն էին մշակել երիտասարդները, վրանը տեղադրվում է ոչ թե հենց քաղաքապետանի մոտի խոտածածկին, այլ փողոցից այն կողմ, եւ մենք փորձ ենք այժմ մոտենալ այդ հատվածին։ Ինչ խնդիր կա, անի, ինչի չեք տեղադրում վրանը։ Խնդիր չկա, բացարձակապես անեն ուզում է, որպեսզի վրանը օդի մեջ մնա։ Իր նախաձեռնությամբ Թույլ չեք տալու դա։ Գետնին չի կպել։ Եթե գետնին չի կպել, ոչ մեկ իրավունք չունի, եթե գետնին չի կպել, ոչ ոք իրավունք չունի կպնի իմ վրանի։ Սա իմ սեփականությունն է։ Դուք ոստիկաններ ձեռք մի տվեք, դուք իմ վրանի ձեռք մի տվեք, սա իմ ձեր վրանի սա իմ սեփականությունն է, ես օդի մեջ պահում եմ։ Ձերդ երիտասարդ, ձերքը, ես գիտեմ ինչ նա կարելի, ձերքը թող, ձերքը սա քոնը չի, սա սեփականությունը չի, թող ձեր։ Հենց հիմա ձերը թող, ձերքը թող, ձերքը թող, ես չեմ ուզում, որ դին վրանը կապներ, վրանը անիննա, ձերը չի։ հա, կապ չունի, մերնա, մերնա, թող վրանը, վրանը թող, չեմ ուզում բրնել, Դուք բռնել եք վրանը, ինչու։ թող, Աղեք բացեք։ վրանը թող, Ոստիկաններ, թողեք, թող երիտասարդությունը անի են ինչ որ ուզում է։ Օրենքի սահմաններում է անում։ Դուք կպեք ոստիկաններով։ ուրեմն դու Արգելի ոստիկաններ։ Ժորդ մի հատ ձեռը նկարեք, էլի ես չեմ կարողանում։ Ժորդ ոստիկանը որ բռնել է վրանը նկարեք։ Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանն անձամբ ինքը սկսեց քաշել վրանից։ Մենք դեռ վրան չենք տեղադրել։ Մենք վրան չենք տեղադրել, պարոն Օսիպյան։ Սա իմ սեփականությունն է, դուք իրավունք Իսկականից ամոթ։ Դուք Արդու սեփականությունը թողեք։ Անի, մի րոպե, անի ձեր, հա։ Վերցնում, մի րոպե, վերցնում է։ Մարդ է գելի չի։ Մի րոպե։ Անին սեփականատերն Անի վերցնում, անի վերցրեք։ Գնդապետ ջան, Շնորհակալություն։ որևէ Գրշտելը ո՞րն է չասա։ Որ գրշտել անի խի, գրշտելը ո՞րն է։ Կանտրեմ մեր գործողությունները եթե գտնում եք անհամաչափը բողոքարկեք, լավ անի։ Դուք գնացեք բողոքարկեք դատարանում։ Թող, մի քաչեցեք, թող, գորա, կանտրեմ, Մեզ պարոն Մովսիսյանը ասել է, որ եթե գետնին չենք կպել, ես կարա վրանը վերցնեմ ու կանգնեմ։ Վերցնում եք դուք։ Հա, ես վերցնում, հա, ուղղակի դուք չարցնում եք վրանը։ Թողեք մի, թողեք, բոլորը թողեք։ Բայց տեղեք։ Թողեք այս, թողեք ինքը կողմ։ Թողեք, անեք եկա։ ձեր ոստիկանեն հրանգի Սենց արեք չկոդրվի, հա։ կոդրվել ասնել։ Պարոն Օսիպյան, ներողություն, մի րոպե, պարոն Օսիպյան։ Մի րոպե լսեք, Քանի աղա։ դեռ վրանը գետնին չի կպել, որևէ ոստիկանության աշխատակից եթե կպա վրանին, ներողություն հավարտեմ իդես։ Այո։ Ես գործողությունը կհամարեմ անհամաչափ եւ կարդեմ կտամ Ուրեմն ոստիկանության գործառույթը միայն այնպես որ ինչ-որ իրավախախտին մեր աշխատանքների մեջ գործառույթի մեջ պետք է
նախականխել, կախարգելիչ աշխատանքներ տանել գլխի վրա մի րոպե երիտասարդները գլխի վրա պահել են այս վրանը եւ դուք իրավունք չունեք Հիմա սեփականատիրոջը Անի Կաղինյանին հարգելի Անի ջան, խնդրում եմ ձեր վրանը վերցրեք։ Շնորհակալություն։ Կոտրել եք իմ վրանը։ Կոտրել եք։ Թող վերցնի, ոչ կանից։ Վերցնում եք, չէ Անի ջան։ Անի ջան, վերցնում եք վրանը։ Ես մտածում։ Սեփականատերը ինքն է, կարող է որոշի 10 մետր եկող նորից բացվի։ Ով կարա այս վրանը հիմա բանանի։ Ծալելը սրա արդեն բարդ է, պետք է տեղ թողեն որ ծալես է սանտերը։ Դե գնացեք հետ։ Մերն են, այո, մեր երիտասարդներն են, իմն են, ձերն են, բոլորին։ Դե մի քիչ հետ գնացեք, գոնե մենք մեր վրանը ծալենք։ Ոստիկաններ, ճանապարհ։ Գող գնա դիմի։ Վնասվել է վրանը, Անի, վնասվել է վրանը։ Վնասվել էր, մի փոքր վնասվել էր, բայց վերականգնեցին, ինչ-որ շուղերներ իրարից դուրս եկել ես բայց։ Հիմա ձեր մարտավարությունն ինչ է, օթում էիք փորձում պահել, բայց հետո տեղադրելու եք։ Մանկություն չկա, անկեղծ եմ ասում, ձեր հետ, կոնկրետ ձեր անձի, որը մեկի հետ ձեր վրանը վերցեք, լավ, շնորհակալություն։ Թողեք ազատ տարած վրանը փակելու համար, պարոն Օսիկյան։ Ես ձեզ օգնեմ փակեք։ Միայն ես ձեզ կօգնեմ կփակեք։ Դե ուրեմն թող բոլորը հեռանան։ Հեռացած են, դուք եք մնաց։ Իրոք մենք իրար հետ Այո, փակենք։ եղավ։ Հիմա հետ են գալիս, եկեք։ Ես մնամ։ Դուք մնացեք ձեր հետ փակենք։ Թողեք երեխեքի իրար Դա դե ծաղիկները, տրորում եք ծաղիկները, մի գնացեք։ Սա դու հավայ։ Ես չեմ ուշում ձևը։ Պետք է դնենք գետնին ինստրուկցիա չեք կա։ Անի ջան, ես հավատում եմ ձեզ եւ հարգում եմ ձեր անձը, շնորհակալություն։ Քիչ կլինի։ Ո՞նց են հավայ։ Ես եք քիչ կա։ Հաստատ կարողով եք։ Մենք այժմ տեղափոխվենք Խոտածածկի մյուս հատված, որտեղ եւս լարված իրավիճակ է, այնտեղ էլ Արգիշտի Կիվիրյանն է փորձում վրան պարզել։ Մշակութային տարածք է, մայրեզի ինչա խոտան եւ նախորդ արած հայտարարության համաձայն միջամտելու եմ գործողություններին, ցույց եմ տալու իմ աջակցությունը համապատասխան իրավունքի գերակայության սկզբունքին։ Պաշտոնապես հայտարարում եմ։ Արգիշտին հայտարարում է, որ իրեն առևանգել է։ Առևանգել է։ Հա, տարա։ Եվ ազատություն ցկել է։ Արգիշտին։ Երբ հասցրին քաղաք։ Թուրքերն են բանակն ամբողջը Եվ ինչպես տեղեկացանք, ըստ նախնական տեղեկությունների իհարկե, Արգիշտի Կիվիրյանը տարվել է ոստիկանության բաժին, այժմ փորձենք ճշտել այդ տեղեկությունը։ Դուք կապ էիք հաստատել Արգիշտի Կիվիրյանի հետ, իսկապես նրան ոստիկանության բաժին են տարել։ Նա հիմա ոստիկանության մեքենայի մեջ է եւ այս բան շարժվում են, ասես դեպի կենտրոն Քաղմաս։ Ինչու, տեսակ ինչու տարան նրան։ Անհայտ է, ես տեսա ինչպես էին իրեն մտցնում մեքենան առանց որևէ պատճառ հիմք բերելու, նրան ուղղակի բռնեցին ոստիկանները։ Այդ բան փորձում էր վրան պարզել։ Չէ, ես չեմ տեսել իրան վրան տպարզել դնելիս։ Եվ ուժ կիրառեցին, հա։ Հա, իրեն բռնի ուժով, ես այդ պասը մենակ տեսա, որ բռնի ուժով մցրեցին մեքենան եւ տարան, եւ հեռախոսով նոր խոսեցի, ասեց ես հայտարարում եմ, որ ինձ առևանգել են։ Եվ ունի տեղեկություն, որ ոստիկանության բաժանմունք են տանում։ Եվ ինքը ասեց, այո, իրեն այդ ուղղությամբ են տամ, այսինքն Խանջանով այնտեղ կենտրոն Քաղմասն է։
Վրանը առանց բացելու է օդում պարզված։ Պարոն Օսիպյան, Ուզում եմ հասկանալ ինչու եք ձերբակալել։ Ասեք, չենք ձերբակալել։ պարոն Օսիպյան, որտեղ է Արգիշտի Կիվիրյանը։ Կենտրոնի ոստիկանություն։ Ինչու եք տարել։ Ինչու եք տարել։ Մենք կոչերի անում անօրինական գործողություն։ Այսինքն սա բերման ենթարկել է։ Բայց այդ կոչերի համար բերման է ենթարկվում։ Կոչերը չէ, նա վրան էր տեղադրում։ Հա ինչ անեք, բրան է դրա համար ձերբակալել։ Չուներ համապատասխան թույլտվություն, չենք ձերբակալել, հարգելի։ Ասիկյան, ես Բա ինչ եք արել։ Ուտում եմ լսեք, հա։ Այո։ Չենք ձերբակալել։ Բա ինչ եք արել։ Դրանց վարչական իրավախախտների օրենսգրքի համաձայն կենթարկենք պատասխանատվություն։ Օրինակ, ինչ պատասխանատվություն։ Նա կարգ է։ Սա բերման ենթարկել է, պարոն։ Ես ձեզ ասեմ, բոլորիդ ասում եմ, այն քաղաքացիները, ովքեր կփորձեն վրան տեղադրեն եւ կարգախտեն, բոլորը կենթարկվեն պատասխանատվություն։ Շնորհակալ։ Միայն Արգիշտի Կիվիրյանն է այժմ ոստիկանությունում, պարոն։ Դրելու համար կասեք, Ձեր համար զոն բան չեմ Մարդկանց սեփականություն ինչ էր չասնում։ Բա հավաքեք։ Դուք իրավունք չունեք, պարոն Այգոստյան։ Ինչ է չասնում Իմնա, չէ։ Պարոն Օսիպյան, խնդրում եմ հետևել փոխադարձ հայտարարություններին։ Պարոն Օսիպյան, կոչ եմ անում վերստալ նմանատիպ գործողությունների։ Պարոն Օսիպյան, խնդրում եմ ազատեք վրանը։ Ոստիկան ձեր չտա վրանին։ Ճանապարհ տվեք անցնեմ։ Ճանապարհ տվեք անցնեմ։ Չեմ կողմներ։ Ճանապարհ տվեք։ Ճանապարհ տվեք, խնդրում եմ։ Ձեր ոստիկան։ Պարոն Օսիպյան, Ձեր տեսրուտական։ Խուլիգան։ Ձեր կտվեցրու վրանից։ Խուլիգան։ Լակոտ։ Ձեր այդ բաստող։ Լակոտը ձեր այդ բաստող։ Թող երկրորդ կարգ ունեմ, սիրտս են իրատված, հանգած բանից, արգելի քաղաքացիներ, կոչ եմ անում զսպվածության։ Պարոն ոստիկաններ, խնդրում եմ ձեր գործողություն անհամաչափ գործողությունների վերջ տալ։ Խուլիգան։ Ձեր այդ Ժողովուրդ ես ոստիկանները, որ մի հատ կրակոտ լինի, սաղեք պախնեն թեպերի տակ, սաղեք պախնեն ծառերի վրա, որովհետև իրանց տեսել ենք նմուշները, քանի զվանությունների արդում, Ինչպես մեր տեսախցիկը արձանագրեց, երկու վրանների դեպքում էլ Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանն անձամբ է բավական բիրտ միջոցներով փորձում խլել վրանը։ Եվ ոստիկաններին հաջողվեց տանել վրանը անձամբ Վալերի Օսիպյանի ցուցումով մեր տեսախցիկը եւ ձայնագրիչը արձանագրեց դա եւ այժմ ոստիկանները վրանը տարան եւ դրեցին ոստիկանական մեքենայի մեջ Ay, morosumda. Եվ քաղաքացիներից մեկի առողջական վիճակը կտրուկ վատացել է Ժողովուրդ ճամփա
տվեք, ընկեր, դուրս արի, հետ գայթ։ Նա ընկած է գետնին եւ փորձում են այժմ բժշկական օգնություն ցուցաբերել։ Բարոյ ոստիկաններ, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ այստեղ տեղի ունեցած բռի գործողությունների ողջ պատասխանատվությունը ընկնում է ոստիկանության վրա։ Ես նախորդ կոչ էի արել զերծ մնալ բախումներից, զերծ մնալ կոպիտ գործողություններից։ Ձեր գործողությունները անհամաչափ էին և ոչ իրավաչափ։ Այստեղ տեղի ունեցած բոլոր դրվագների պատասխանատվությունը ընկնում է ձեր ուսերին։ Ցանկացած մեկից է բերմա եթարկել խոչընդոտվելու։ Պարոն Գասպարի, դուք հենց կիզակետում եք ինչ տեղի ունեցավ։ Հիշեցնում եմ, որ մեր բոլոր գործողությունները ոչ բռնի պայքարի սկզբունքով են առաջնորդվում։ Խնդրում եմ բռնություն չկիրառել, ոստիկանների հետ չգնալ բախման, չսադրել։ Նրանք ովքեր կսադրեն եւ բռնություն կիրառեն, նրանք մեզ հետ չեն։ Եվ հետևաբար ոստիկանությունը կարող է միջամտել։ Հիշեցնում եմ, որ մեր պայքարը առաջնորդվում է ոչ բռնի պայքարի, խաղաղ պայքարի, անհանդուրժողական պայքարի սկզբունքներով։ Իսկ ես հիշեցնեմ, որ իրավապաշտպան Արգիշտիկ Կիվիրյանը տեղափոխվել է ոստիկանության բաժանմունք, այս տեղեկությունը Վալերի Օսիպյանը մեծ զրույցում քիչ առաջ հաստատեց եւ ասաց, որ նա պետք է վարչական պատասխանատվության ենթարկվի, քանի որ ապօրինի կոչեր է հնչեցրել այստեղ։ Արևի տակից է քաղաքացիներն ենք, մենք ձեր պաշտպանն ենք, ոչ թե ձեր։ Չէ, ում մարդը վատացել ինքն արև Ոչ թե կողքից նայում։ Օ, ինչ բարդ աշխատանք եք կատարել։ Իդեպ ոստիկանությունը նաև նոր ուժեր է մոտեցրել Երևանի քաղաքապետարանի մուտքի մոտ եւ մի քանի տասնյակ ոստիկաններ են այժմ կրկնակի պատկազմել հսկողության տակ վերցնելով Երևանի քաղաքապետարանի կենտրոնական մուտքը։ Դարձյալ հիշեցնեմ, որ ոստիկաններին հաջողվեց տանել վրանը, այն այժմ ոստիկանական մեքենայում է։ Ոստիկանությունը վրանա գողանում արդեն։ Գողանում բայ։ Ոդե ոստիկանությունը մուսուլման է դարել, մուսուլման։ Ոստիկանությունը վրան է։ Գողել են, գողել։ Մեր ոստիկանները գողել են։ Ձեզ ուժ ոչ ձեռնարկել, որ մարդիկ շնչահեղձ Ես լինեն։ բոլորի դիմել եմ, խնդրանքով անգամ, խնդրել եմ, որ ոստիկանությունը խնդրում է դիմել ձեզ։ Ձեզ մնացեք անօրինական։ Նույն կոչը մենք ենք արել, եթե հիշում եք։ Անօրինական ասեմ։ Դուք վերևը պահել, անօրինական ասեմ, որ դուք վրան եք ուզում տեղալ։ Ես նորից եմ ասում, հոգի վրան վերևը պահել, ես ասել եմ, եկեք դա հանեք, ես ձեզ կբերեմ Անձրևանոցի մի բան կբերեմ։ Երբ կբերեք, այսօր բերում եք։ Դուք դե բոլոր տուն եք, ջուր։ Ոչ, պարոն ոստիկան, մենք արդեն ներողություն, ոչ թե մենք թույլ տանք դնենք նոր միջամտ։ Մենք Չեք վերադարձնելու, պարոն Օսիպյան։ տարի ժամանակ չի, լավ էլ այդպես։ Պարոն Օսիպյան, չեք վերադարձնելու վրանը։ Մենք թշնամի չենք մենք իրար։ Ո՞ց թշնամի չեք։ Իմը քոն ինչի եք անում։ Մենք բոլորի թշնամի վարի։ Կանգնի, կանգնի։ Շապօգնությունը
Պարոն Օսիպյան, վրանը ոստիկանական մեքենայի մեջ եք վերադարձնելու ակտիվիստների վրանը։ Վրանը։ Առայժմ ոչ։ Պարոն Օսիպյան, դուք ասում եք, դա ուրիշի գույքն է, պարոն Օսիպյան, ոստիկանությունը, ուրեմն մեր երկրում, մեր Հայաստանի Հանրապետությունում ամենաապահով տեղը ուրիշի գույքը դա ոստիկանությունն է, լավ։ Անհոգ եղեք, անհագիստ եղեք, չի կարող ավելանա, բայց չի պակաս։ Այսինքն իրավականին հիմքով եք ուրիշի գույքը դուք այժմ պահում ձեր մեքենայում։ Ինչպես։ Իրավականին հիմնավորմամբ եք դուք ուրիշի գույքը այժմ ձեր մեքենայում։ Մենք կանխարգելիչ աշխատանքների արդյունքում, հա, մենք ժամանակավորապես ես որոշում եմ կասել, որպեսզի նրանց կողմից կարգ է խախտվում, որպեսզի թույլ չտանք հետագա զերծ մնանք ավելնորդ որևէ sense ասած բախումից, քաշքշուկից, հա։ Ես որոշում եմ կայացել ժամանակավոր մնա մեզ մոտ, էլ կվերադարձնենք։ Արգիշտի Կիվիրյանից բացի այլ անձին կան ոստիկան։ Ոչ, ներողություն ես պատասխանում։ Ո՞րն ասում ա գտնվում է։ Բայց մենք հորերով շնորհակալ եմ դուք ինչպես։ Դեժամից մի ժամանակ զանգեք։ Պարոն Օսիպյան, իսկ նա ինչ կարգավիճակ ունի։ Դուք հայտարարում եք, որ դուք պատրաստ եք անձրևանոց տրամադրել, սա արդեն 7-րդ կամ 8-րդ օրն է։ Ինչու միջորս նման կոնկրետ դուք անժամկետ նստացույց հայտարարած, չէ, դուք եւ ձեր երկու ընկերները որ նստած եք, դուք օգտվում եք այդ անձրևանոցից եւ անգամ պաստառը դրել եք բանուկ մաս, այսօր էստեղ բանուկ մասի վրա եք դրել։ Ճանապարհը, չէ, ասֆալտապատած ճանապարհը արդեն իսկ համարում է բանուկ մաս։ Ես բանեցրել եմ այդ հատվածը։ Մեկ մեքենայի համար նախանշված հատվածը անգամ խնդրանքով դիմելով, խնդրամ, դուք հրաժար եք կատարել եւ դուք ծածկվել եք արևից, պաշտպանվել եք դրանով։ Ես տեսնում եմ պաշտպանված եք։ Դրանով չենք պաշտպանվել ու դրանով հնարավոր չի պաշտպանվել։ Ամեն դեպքում, պարոն Օսիպյան, մի բան ասեմ, հա։ Դուք ասեցիք Ինչ անձրևանոցի մասին է խոսքը, երբ որ 7-րդ օրն է, նոր դուք մոխրաման եք տեղադրում ներքևի հատվածում։ Իսկ մինչ այդ թույլատրված չէր բարձրանալ վերև։ Տեսակ, որ ոստիկանության պարտականություն չի մոխրաման տրամադրել։ Ընկերը մոտեցավ խնդրանքով դիմեց։ Այո, ոստիկանության պարտականությունը չէ նաև զբաղվել ոռոգման հարցերով։ Քաղաքապետարանը մեզ հետ երկխոսության մեջ է մտնում բացառապես ոստիկանության աշխատակիցների միջոցով, որը չի մտնում ոստիկանության ֆունկցիաների մեջ։ Չկա, որևէ միտում չկա, այստեղ մոխրաման, ջուր եւ այլ։ Ես դա գնահատում եմ որպես միտում, որովհետեւ արդեն 7 կամ 8-րդ օրն է, հաճախակի ու պարբերաբար կրկնվում են նման երևույթներ։ Հիմա ես ձեզ ասեմ։ Հիմա մենք բոլորս կանգնել ենք խոտի վրա ենք, չէ՞ կանգնել, բոլորս տրորել ենք, տեղին տրորել ենք։ Հիմա ինչ ապեք այս խոտի, որպեսզի ինքը Մենք բուսաբան չենք, դպրոցական գիտելիքներ հուշում են, որ ջրել ապել։ Դպրոցական գիտելիքներ հուշում են, որ ջրել ապել։ Անկամ ֆուտբոլային խաղերից հետո մարզադաշտը ջրում են։ Բայց ոչ փողոցներն ու ոչ էլ մայթերը ու չպետք է դրա հետևանքով Խոչընդոտի քաղաքացու ազատ տեղաշարժի իրավունք ջրվի, հա, մայթերը ինչ ելուց հետո, քայլելուց հետո։ Մի վարքան, պարոն Օսիպյան, ուրեմն հավատացեք խոտացած ունեցող սարան։ Մի վարքան, ներողություն։ Այդքան շատ էին ջրում գազոնները։ Ոչ, ներողություն, հակադարձեմ ձեր ասածին, պարոն Օսիպյան։ Կլսեք ինձ, պարոն Օսիպյան։ Տեսեք, խոտը, երբ որ ջրում են ինքը նաև շուտ է աճում, չէ՞։ Իրան հնձում են, կտրում են, չէ՞։ Եվ կդրելուց հետո, ընձելուց հետո պարտը։ Այո, հավատացեք, պարոն Օսիպյան, մենք ավելի շահագրգռված ենք։ Մի վարքան, կարելի է ինձ լսեք, մենք այսպես ասած այդտեղ ենք ապրում օրեր շարունակ ու ավելի շահագրգռված ենք որակյալ խոտածածկ ունենալու, բայց հավատացեք, երբ որ մայթերը ջրում եք, դրանից խոտածածկը չի օգտվում։ Այո, դա կարական մայթերին կավելանա։ Լավ, շնորհակալ եմ։ Պարոն Օսիպյան, կարանք ֆիքսենք, որ դուք հրաժարվեցիք ձեր նոր ասված խոսքերից, որ անձրևանոց կտրամադրեք, հիմա ասում եք դուք ունեք անձրևանոց։ Ես այդ պահի հետ կապված, որ քաղաքացիները եւ այդ կինը կանգնած ասեց, ես միգուցե արևից պաշտպանում եմ, ես այդ պահին հետ կապված ասեցի, որ ես կարող եմ հիմա էլ անձրևի հիմա էլ պահին այդ կնոջը կտրամադրեի։ Չէ, դուք հիմա այս պահին էլ արև, հիմա այս մարդկանց չեք տրամադրում։ Դե այդ պահին էր խոսքը գնում, այդ պահին։ Իսկ ամեն ինչի մեջ դուք ինքներդ տեսնում եք, ես նախապես ձեզ դիմել եմ անգամ խնդրանքով։ Ոստիկանությունը
կոնկրետ ես դիմել եմ ձեզ ոստիկանությունից խնդրանքով որ եկեք ցանկություն չկա դուք մերն եք ես չգիտեմ ստեղ ձեր մեջ շատ-շատերի մեջ իմը քոնն եւ այլ չկա դուք բոլորը մերն եք մեկ քաղաքացի մեկ միասին մի ազգ եք մեկ միասին մի ազգ եք հավատացեք հարգելի Վահագ ջան ձեր մատը աստվածությանի փուշմտի ոստիկանա ձեր կողքը կանգնած հավաստիացնում եմ ձեզ ես իմ նստածության օրերին տեսել եմ նաեւ այդ դրսևորումը բայց այսօր այն դրական տրամադրվածություն է որ ընդհանուր ոստիկանություն որպես պետական կառույց ես կազմակերպիչ չեմ հանդիսանում դուք շեշտել եմ ձեր շարժման սկզբունքը մի վարքյան շարժումը եղել է ապակենտրոն յուրաքանչյուրը հանդես է եկել իր նախաձեռնությամբ ես իրավունք չունեմ ոչ բարոյական ոչ իրավական ստիպել ինչ-որ մեկին չկատարել իր նախաձեռնությունը ես դրսևորել եմ մասնակիցներ ձեզ ցավը տանեմ եկեք դիմել եք դուք միգուցե ձեզ 10 թույլտվություն ես ձեզ ասացի որ ես հանդես եմ եկել պարոն Օսիպյան դուք առաջի օրը պաշտոնապես մեզ հայտնեցիք որ չեք թույլատրի վրան տեղադրել ես շատ լավ հիշում եմ բայց մենք չենք նոր դուք ասում եք դուք դիմել եք միգուցե 10-ը թույլատրեին անօրինակն է երբ այն դեպքում երբ որ չկա լիազոր մարմնի կողմից համապատասխան թույլատվություն բայց մենք չենք պատրաստվում ոչ մի հայտարարություն չէր եղել ոչ ձեզ կհորդորեմ խորի կտամ ամեն ինչ ձեր ողջունելի է որ այսպիսի երիտասարդներ կա ոստիկանությունը ողջունում է բայց պետք է ձեր գործողությունները համահունչ մեր սահմանադրական ճանապարհները ես այսօրվա գործողությունները ոստիկանության չեմ ողջունում Պարոն Օսիպյան Արգիշ Տիկիվիրյանի կարգավիճակն այժմ ինչ է նորմալ ինչ կարգավիճակ այսինքն ինչ է բերման ենթարկված է ինչ է հիմա պարզաբանումներ կանեն այդ իր հայտարարությամբ Արգիշ Տիկիվիրյանը բերման ենթարկված է թե ոչ Կարգավիճակը վկայա, բերմանա ենթարկվել, ինչա հասարակական կարգ խախտելու համար անա տարվել բաժին եւ օրինական բան չկատարելն է միացնել լսեք դու մի ասեք բերմանա ենթարկված այո բերմանա ենթարկված ինչի դուք վախում եք այդ բառից ուզում ենք դուք արձանագրեք այսինքն ճշտելու համար վաղը հստակ չեմ որ ոստիկանությունը չի ասելու ձերբակալել էին կամ հրավիրել էին խոսալու Պարոն Օսիպյան, 2 տարվա ձեր գործողությունները սկսած Մաշտոցի պուրակից ցույց են տալիս, որ ոստիկանները վրանի նկատմամբ ունեն հատուկ, այսպես միտումնավոր քաղաքականություն։ Իսկ հենց վրան են փորձում տեղադրել, մեծ ընդվզում է առաջանում։ Ես Սիանշ Պապյանն եմ լրագրող, ուզում եմ հասկանամ ինչու։ Լրագրող։ Այո, լրագրող։ Առաջին լրատվական կայք լրագիրի եմ ժամանակ օրաթեր 10։ Ցանկալը ստե շատ-շատեր ունեն լրագրողներ, ցանկալը որ դուք էլ ունենայիք, որ տարբեր ենք, հա։ Անջատենք տեսնենք հիմա ես կներեք ես մի հարց տամ հա ձեզ նոր կանրադառնամ ձեր հարցին հիմա մեր երևանցիները հա կոնկրետ եթե մենք Երևանում ենք այս ամեն ինչ իրականացնում ես կոնկրետ այս պայմանը այս գործողությունները պատկերացրեք յուրաքանչյուրը իր սեփականատերեր են բոլորը շատ-շատերը իրենց խանութների առջև իրենց բնակարանների մուտքերի բակերում բոլորը ամենը մի առարկա մի փողոցներում ու առավել եւս կենտրոնական փողոցներում դնեն ինչի կնալու դա ինչ տեսք ունենա մեր քաղաքը ես խնդրում եմ դա ճիշտ է Պարոն Օսիպյան խոսքը մեկ վրանի մասին է եւ օմբուդսմենն ասել է որ դա իրավաչափ է դա ճիշտ է ուրեմն ես ձեզ ասեմ վարչական իրավախախտումների օրենսգրքի վերաբերյալ 172 հոդվածը, որը ինչ է ասում է հասարակական վայրեր օգտագործել կանոնները խախտել։ Դա խախտել է այգիներ, պուրակներ, ճանապարհներ, փողոցներ, մայթեր եւ այլ հասարակական վայրեր կանոնները խախտել եւ այլ։ Ինչպես նաեւ մեկ այլ իրավունք պարտավոր են դիմել օրենքի սահմանները լիազոր իրականացնող մարդկանց համար պետք է ապահովվի կյանքի եւ առողջության համար նորմալ պայմաններ այս դեպքում իրավունքը գերակայում է այլոց տեղաշարժման կամ չգիտեմ ինչ իրավունքներին հիմա խանութի տերը հա սեփականատերը խանութի առջև սառնարան 1 2 եմ դիմացինի տեսնի 2 հատ ու ինքը 3 հատ դնի Էմիսը բերի մեկ այլ բան տեղադրի եւ ինչ կհասկացությունները ողջունում եմ ամեն օր արեք ժամը 1 արեք գրաֆիկ սահմանեք
Ինչ ուզում եք արի, բայց օրենքի Սևակ ոստիկանության գործողությունները հա այսօրվա ինչպես է գնահատում եւ ոստիկանները փաստորեն տարան վրանը։ Գնահատում եմ ոչ համաչափ, ոչ իրավաչափ, քանի որ խաղաղ բողոքի ակցիա իրականացնող ցանկացած քաղաքացու համար պետք է ապահովեն կյանքի առողջության համար համապատասխան պայմաններ։ Այս տեսակ գիզիչ արևին հաստատ դրսում կանգնած քաղաքացիների համար առողջության անբարենպաստ պայմաններ են, ինչի ենթադրում է, որ պետք է լինի ծածկի առկայություն վրանի կամ գոնե զոնտիկի հնարավորություն։ Այսինքն իրավիճակին ոստիկանը ոչ ադեկվատ էր, ոչ համաչափ էր, ոչ իրավաչափ էր։ Ինչն է այդպես անհանգստացնում ես վրանի հարցում ոստիկանությանը, այսօր Մաշտոցի պուրակից ես դեռ հիշում եմ փաստորեն անընդհատ Տիկով ռեժիմի ինքը վրանը դիտում է որպես պայքարի խորհրդանիշ ու ավելի շատ այդ այս դեպքում իրենց անհանգստացնում, այսինքն վրանի շուրջ սկսում է արդեն կոնսոլիդացիա որոշակի ապահովել։ Իսկ հիմա սա է իրենց անհանգստացությունը, ոչ թե սա նես տարածք չի, որ այստեղով մարդիկ միշտ քայլում են կամ ուրիշների ազատ տեղաշարժման իրավունքն է սահմանափակվում, եթե նկատեցիք վրանը չի տեղադրվել մայթին, ավելի մոտ քաղաքապետային, որտեղ հիմնական նստածությունն է տեղի ունենում։ Տեղադրվել է քիչ թե շատ ազատ տարածք ուրիշների չխախտելու համար, բայց նույնիսկ այս դեպքում մարդու առողջության կյանքի իրավունքը գերակա է ավելի, քան մարդու որոշակի թեկուզ ազատ տեղաշարժման իրավունք, չնայած նույնիսկ մայթի վրա տեղադրելու դեպքում այդ տեսակ չէր սահմանափակի, որովհետև եթե նայում ենք քաղաքապետարանի գործողությունները, հենց ջրաշիթերը, ռոռոկման համակարգը, որ միացնում են, հենց մայթերի վրա իրենք այս 10 օր շարունակ 10 օր չէ, 6 օր շարունակ իրենք խոչընդոտում են այլոց տեղաշարժման իրավունքը ու ոստիկանությունը ոչ մի արձագանք մինչև հիմա չի տվել այդ գործողություններին։ Իսկ քաղաքային իշխանությունների արձագանքը, 7-րդ օրն է փաստորեն որևէ նահանջ, որևէ փոխզիջում կամ նույնիսկ բանակցությունների առաջարկ չի հնչել։ Ինչու՞ Տարոն Մարգարյան Բանակցությունների առաջարկ եղել է նստած ցույցը հայտարարելու առաջին օրը, երբ որ բանջարներով նամակը հանձնել է, հետադարձ հեռախոսահամարով զանգել են եւ մի հոգու հրավիրել են։ Մենք պաշտոնապես ասել ենք, որ բանակցությունների նստելու իմաստ չենք տեսնում։ Բանջարները ներկայացված են, հայտարարված է նստածույց եւ նստածույցը չի վերջանում, մինչեւ պահանջները ներկայացված չկատարվեն։ Դրանից հետո որևէ արձագանք չի եղել։ Երևի իրանք է զգացին, որ իրանց տարբերակը հիմա կամ պահանջները կատարելն է կամ ոչ մի բանակցություն ամեն դեպքում չի լինելու։ Բայց ունի այդպիսի քաղաքական կամք Տարոն Մարգարյանը պաշտոնանկ անել այս մարդկանց։ Քաղաքական կամք կարծում եմ չունի, որովհետև քաղաքական կամք ունեցող քաղաքական գործիչը համայնքի ղեկավարը նույնիսկ ի սկզբանե թույլ չէր տա այդ տեսակ արժե համակարգով մարդկանց առկայությունը նման պատասխանատու պաշտոնյաներին, որտեղ նաև առկա է կոռուպցիոն ռիսկ, որտեղ մարդիկ բռի վիրավորում են, խփում են այլ մարդկանց, այսինքն այստեղ խոսել Տարոն Մարգարյանի քաղաքական կամքի մասին ուղղակի անիմաստ է, ուղղակի Տարոն Մարգարյանը ստիպված կլինի նրանց պաշտոնանկ անել։ Հանրային ճնշման։ Ինչպես տեսանք, նաև հենց 100 դրամ, 150-100 վերադարձը նույնիսկ սկզբունքով կատարվեց, հենց առաջի ակցիայի ժամանակ մենք ասել ենք, որ ուղղակի պարտադրելու ենք, որովհետև բանակցելու, խնդրելու, նույնիսկ պահանջելու իմաստ այլևս չկա նմանատիպ կառույցից։ Շնորհակալություն, մենք Սևակ Մամյանի հետ էինք զրուցում, վճարում ենք 100 դրամ նախաձեռնության ակտիվիստներից։ Տոպրակը դու բերի տա այդ ոստիկանը։ Տոպրակը սիկողացած։ Ձեր բակալեք պատրաստ եք շղթաներով, հրավիրել կարգավիճակ գոյություն չունեցել, ոծերը, այո, դու իրավունք չունես մատով ինձ կպնես, այո, դուք իրավունք չունեք ինձ մատով կպնել, քանի որ անգրագետ եկել եք, անգրագետ եք կերթար, երբ որ մատով կպնում եք քաղաքացուն, այսինքն նա արդեն զրկում եք ազատությունից, դա ասում եմ, Չեմ գլուխս կախում, այո, բարձր եք խոսում։ այո, այո, խնդրեմ, եղավ, ես չի որ պետք է ձեզ սովորացնեմ, որ քաղաքացուն մատով կպնելով դուք նրան զրկում եք ազատությունից, դե բա այդքան Եվրոպա փողածաղցում ձեր վրա, այդքան բաչ սովորեցի։ Շատ ներողություն, էլի կներեք, որ մի քանի Ես մարտահուրենք ձեզ շեշտել, որ
Այո։ Ներողություն, դուք ինձ հարց տալու իրավունք չունեք, դուք արեք օրենքով այն ինչ որ կարող եք օրենքը նախատեսում անել։ Դուք ինձ հարց տալու իրավունք չունեք, դուք գնացեք օրենքով ինչ որ նախատեսումը արեք։ Վերման պիտի ենթարկել, ես պատրաստ եմ։ Այո։ Երբ որ դուք ապօրինություն եք անում, արժանի եք վիրավորանքի։ Ցանկություն չկա ձեր անձի նկատմամբ, որևէ, չգիտեմ, դուք ճիշտ հասկացեք, դուք մեր համար այ ակցիայի մասնակից Այո։ Մենք չենք անկյակում ձեզ, մեկ մյուսներին։ Իմ խնդրանքով ձեզ, ես դիմում եմ ձեզ, մի վիրավորեք ոստիկաններին։ Հակառակ դեպքում դուք ենթարկվեք պատասխանատվության։ Շնորհակալություն, խնդրեմ, ընդունեցիք իմ ասածը։ Ես ձեզանից հորդոր ընդունելու բան չունեմ, դուք ընդհանրապես իրավասու չեք ինձ որևէ բան հորդորել։ Ես ասեմ դա։ Ներողություն մի վարքյան։ Դուք ապօրինաբար ձեռք եք տվել եւ բռնել եք ուրիշին պատկանող վրանը։ Դուք ապօրինություն եք կատարել։ Ներողություն, ապօրինություն եք կատարել եք թե ոչ։ Այ ես դա գտնում եմ ապօրինությունը եւ ձեզ ապօրինություն անելու համար անվանում եմ այն, ինչը անվանել եմ, որ դուք խուլիգաններ եք։ Եվ հետագայում, եթե դուք այսպես շարունակեք, ես փորձում եմ ձեզ իրագրել, ես կիպաս կլինեմ ձեր ենթարկել պատասխան։ Խնդրեմ, կարող եք, պատրաստ եմ։ Առաջի անգամը չի, խնդրեմ։ Մի բան ասեմ, գնամ էլի։ Ես չեմ դեմադրում եւ պաշտպանվում եք ակցիայի մասնակիցներով։ Ես դրանց չեմ կարող կանխել։ Դուք չեք պաշտպանում։ Խնդրեմ, հայտարարել եք, ես կարգ եմ խախտել եւ գնում եմ բաց։ Ոչ, կարգ չեմ խախտել։ Ես ձեզ կարգազանցի կարգի եմ հրավիրել։ Քաղաքացիների, ոստիկաններին կարելի է վիրավորել։ Ապօրինություն անում է երբ ոստիկանը ոչ միայն պետք է։ Եթե գտնում եք ներողություն դուք ասեք։ Հիմա ինչ եք անելու, Ես դարձյալ հիշեցնեմ, որ իրավապաշտպան Արգիշ Չիկիվիրյանը բերման է ենթարկվել ոստիկանություն, այսօր առաջին իսկ փորձերից հետո բացել վրանը, ոստիկանները նրան, ինչպես ականատեսները պատմեցին, բռնի ուժի գործադրմամբ նստեցրել են ոստիկանական մեքենան եւ տարել բաժանմունք եւ Վալերի Օսիպյանը Երևանի փոխոստիկանապետ քիչ առաջ հաստատեց, որ Կիվիրյանը բերման է ենթարկվել ապօրինի կոչեր հնչեցնելու համար։ Խոսքը մասնավորապես հենց վրան բացելու մասին է։ Վրան բացելու կոչեր անելու մասին ավելի ճիշտ։ Բավական մարդաշատ է այսօր Երևանի քաղաքապետարանի առջև ոստիկանությունը, ինչպես արդեն ասացի, տասնյակ ուժեր է կուտակել այստեղ, թե շրջափակված է քաղաքապետարանի մուտքը, թե այս խոտածած քատվածում բավական մեծ թվով ոստիկաններ կան եւ ակտիվիստները եւս այսօր մեծաթիվ են։ Ես որպես անհատ հանդես չեմ եկել նման նախաձեռնությամբ, չնայած իմ սոլիդարությունն եմ հայտնել ցանկացած գործողությունների, որը միտված է իշխանության, որևէ նման նախաձեռնությամբ հանդես չեմ եկել, առայժմ չեմ պատրաստվում նման նախաձեռնությամբ հանդես գալ, ելելով իրադրությունից։ Հետագայում, եթե որոշումներից մեջ փոփոխություն կլինի, անպայման նախորդ կհայտարարեմ։ Վագն ինչքան եք մտադիր շարունակել նստածույցը։ Միջև պահանջների կատարումը մենք վճռական ենք, մենք հաստատական շարժման սկզբունքների համաձայն գնալու ենք մինչև վերջ։ Դուք դա իրատեսական համարում եք, որ քաղաքապետը պաշտոնանկ կանի երկու այս բարձրաստիճան պաշտոնյաներին։ Միանշանակ իրատեսական եմ համարում, քանի որ քրեական բարքեր եւ արժեքային համակարգ կրող պաշտոնյաները ըստ էության վարկաբեկում են պետական կառույցները։ Սա մեր դիրքորոշումն է, մենք չենք հանդուրժելու եւ թույլ չենք տալու որևէ նման որակի եւ տեսակի հանձնավորությունների մասնակցությունը հանրության հետ կապված որոշումներում։ Շնորհակալություն։
Վահագն Մինասյանն էր մեր զրուցակիցը, նա արդեն 7-րդ օրն է այստեղ շուրջօրյա նստածույց է անում, պահանջելով պաշտոն անկանել Հենրիկ Նավասարդյանին եւ Միսակ Համբարձումյանին։ Եվ մի խումբ ակտիվիստներ այժմ ուղևորվում են ոստիկանության կենտրոնի բաժանմունք, որտեղ տարվել է Արգիշտի Կիվիրյանը, պահանջելով նրան անհապաղ ազատ արձակել։ Ովքեր չեք կարող են սպասել ստեղ։ Ես ուզում եմ ասել, որ մենք, այսինքն անժամկետ նստածույց հայտարարածներս, մեր աջակցությունն ենք հայտնում այս ակցիայի նախաձեռնողներին, ինչպես մեր լավագույն ընկերներից մեկին Արգիշտի Կիվիրյանին, ներողություն ենք խնդրում, հասկանալի պատճառներով մենք չենք կարող գալ ոստիկանության բաժանմունքի առաջ եւ մեր ընկերոջը սպասել կամ պահանջել համապատասխան գործողություններ ոստիկանությունից, սակայն մենք ձեր հետ ենք, մեր աջակցությունը ձեզ հետ է, շնորհակալություն։ Ասեցին, որ իրենք չեն վերցրել, առաջի պլակատից հետո։ Մենք խնդրեցինք եւ պաշտոնատվություններ եք անում գործողություն։ Ձեր պաստառները տեղում է, չեք հենում, դա ուր էր։ Հայտարարեք, որ մեր պաստառները այլևս այդտեղից չեն բացակայում։ Խոստացեք, որ չի գնալու, մենք վեր կգնանք։ Մեր գործողությունները օրինական են։ Դե հայտարարեք։ Ոստիկանությանը պետք չի։ Այն չի կողացել։ Հայտարարեք, որ չեն։ Ներկայացեք, պետք չի, դրանից ձևա։ Եթե ուրեմն պաստառը այդտեղից բացակայեց, ամբողջ պատասխանատվությունը ոստիկանության վրա, չնայած նախորդ հարգելի քաղաքացիներ, խնդրում եմ դուրս գալ փողոցից։ Պաստառները ասկա բերել։ Քաղաքացի բնից այս։ Այսինքն որ ասել են Ուր է պաստառները։ Մեր պաստառները ոչ մի բռնություն, ոչ մի անօրինական գործողություն չեն կարող։ Որից հետո ոստիկանությունը իրից կողմից գողացած պաստառները հետ վերադարձել անհնազանդության դրսևորման արդյունք։ Խնդրում եմ արձանագրեք այս մասը։ Իսկ ոստիկանությունը իմ այն հայտարարությունը, որ պաստառները դրեք այնտեղ այն վիճակում, ոնց որ կար, վերագրեց որպես պայմաններով խոսել։ Դա էլ խնդրում եմ։ Վրանն հետ են։ Սա պաշտոնական հայտարարություն է հանցագործության մասին։ Խնդրում ենք հավապատասխան մարմիններին ընդհանրապես ունի գործիք։ Մեր պաստառները ոչ մի բռնություն չեն քարոզում։ Մեր ցույցը խաղաղ է։ Եվ ոչ մի իրավունքի պաստառները լրիվ չեն։ Պարոն Օսիպյան, ես մի հատ հարց տամ, էլի խնդրեմ մեդիային Հարգելի լրատվամիջոցներ, մեր եւ ոստիկանության միջև կար բանավոր պայմանավորվածություն ջրի գրաֆիկի հետ կապված։ Առավոտյան ժամը 8-ից մինչև 10-ը պետք է լիներ միացված ջուրը եւ ժամը 5-ից մինչև ժամը 7-ը։ Քանի որ այստեղ որոշակի իրադարձություններ տեղի ունեցան, նրանք ջուրը առանց մեզ հետ համաձայնեցնելու միացնել են եւ ինչպես տեսնում եք խոչընդոտում են քաղաքացիների ազատ տեղաշարժման իրավունքը։ Ձեր գործողությունները դնում են դիվիդենդներ ստանալու համար, հա? Պարոն Օսիպյան, Պարոն Օսիպյան, ինձ դիվիդենդներ անհրաժեշտ չեն, քանի որ որքան անհրաժեշտ էին, ես արդեն ձեռք բերել եմ դեմս հանրային աջակցության, հանրային սոլիդարության։ Այստեղ չկա որևէ քաղաքական ուժ, որևէ քաղաքական սուբյեկտ, եւ քաղաքական նպատակներ հանգստանալու կարիք ունեք, հանգստացեք։ Ուրեմն իմ աչքի առաջ հանրային պլակատները, որոնք որ մեր բողոքի ակցիայի մասն են կազմում, առևանգվել են ոստիկանների կողմից։ Պահանջում եմ այն օրինական հիմքերը, ըստ որի հեռացվել են այդ պլակատները, առևանգվել են պլակատները, եւ պահանջում եմ այն օրինական հիմքերը, ըստ որի վերադարձվել են այդ պլակատները։ Հիմնավորեք, ինչու եք գողացել եւ ինչու եք վերադարձել։ Հիմնավորեք, օրենքով հիմնավորեք։ Միթե ոստիկանությունը գործի հիմնավորում տալ իր ապօրինի գործողություններին, հիշեցնեմ, որ ես պաշտոնապես հայտարարություն եմ արել գողության մասին։
Ոստիկանությունը գողացել է հանրային պլակատները։ Դուք պատասխանատվություն եք կրելու ձեր արտորինի գործողությունների համար։ Բոլորի տապերաբերից խոսքը։ Մենք դարձյալ ուղիղ միացմամբ Երևանի քաղաքապետարանի առջև ենք, որտեղ շարունակում է իրավիճակը լարված մնալ։ Քիչ առաջ մի քանի ակտիվիստներ փակել էին փողոցի երթևեկությունը, պահանջելով ոստիկաններից հետ վերադարձնել այստեղից տարված պաստառները, ինչպես նրանք են վկայում, երբ երիտասարդները խոտածածկի մյուս հատվածում էին փորձում վրան տեղադրել, այդ ընթացքում ոստիկանները տարել են մի քանի պաստառներ։ Հարգելի քաղաքացիներ, խոսում է ոստիկանությունը։ Խնդրում եմ, բոլորին դիմում եմ եւ խնդրում եմ, հասարակական կարգը չխախտեք, հարգելի ակցիայի մասնակիցներ։ Այն ինչ որ դուք անում եք, փորձեք անեք ճանաչական ճանապարհով։ Եվ մյուս բոլոր մեր Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Հուլիգանական բաց դրսևորած պաշտոնյաների Հարգելի Ռուզանա Գրիգորյան, չկա այդպիսի բան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պաշտպանում է յուրաքանչյուր քաղաքացու իրավունքները եւ ազատությունները։ Մի հատ էլ պաստառ պտի լի ուրա։ Մեր պաստառներից մեկը բացակայում է։ Պարոնայք հանցագործ ոստիկաններ, դիմում են խոսքս վերաբերում նրանց, ովքեր գողացել են մեր պաստառները։ Խնդրում եմ անմիջապես վերադարձնել։ Հայաստանի Հանրապետության ոստիկանություն, խնդրում եմ հետևական լինել, որպեսզի մեր պաստառը վերադարձվի։ Մենք իրավունք ունենք թող անվանելու այն ոստիկաններին, ովքեր մեր աչքի առաջ գողացել են պաստառները։ Ես շեշտեցի նրանք ովքեր Դուք եղեք կոռեկտ ձեր վարքագծի մեջ, ապօրինի գործողություններ մի արեք, մի առևանգեք հանրային գույքը։ Քանի որ շեշտել եմ, պարոն Օսիպյան, ես կոռեկտ եմ, քանի որ շեշտել եմ այն ոստիկանները, ովքեր գողացել են մեր պաստառը։ Դրանից հետո հավելել եմ Հայաստանի Հանրապետության ոստիկաններ, խնդրում եմ ձեռնարկել համաձայն համապատասխան Օսիպյան, կոռեկտ է անհիմն տեղը պաստառները վերցնելը։ Մենք պահանջում մնում ենք նույնը։ Մենք պահանջում ենք խուլիգանական վարքագիծ դրսևորած պաշտոնյաների հրաժարականը, մասնավորապես Երևանի տրանսպորտի վարչության պետ Հենրիկ Նավասարդյանի եւ Երևան տրանս թագ բաժնետիրական ընկերության Միսակ Համբարձումյանի հրաժարականը։ Մեր հարկերով վարձատրվող հանցագործ խուլիգան պաշտոնյաները իրավունք չունեն գտնվելու այդ պաշտոնում։ Վերջապատժելիությանը, վերջապատժելիությանը, վերջապատժելիությանը։ Մենք իրավունք ունենք պահանջելու հանրային գույքը, վերադարձեք հանրային գույքը։ Բարկատիչի ես նրան պահանջում հայտարարություն բանավոր հայտարարություն գողացել են պաստառների երեք վերադարձվել մեկը չի վերադարձել։ Խնդրում եմ զբաղվել այդ գործով։ Ով պահանջում է, ով որ գողացել է պաստառը, նրան եթարկեք պատասխանության, անկախ նրանից նա ով է։ Եթարկեք պատասխանության, պատասխանության եթարկել նրան, ով առևանգել է պաստառը, անկախ նրանից ոստիկանը թե սովորական քաղաքացի, պատասխանության ենթարկեք հենց հիմա գողերին։ Դուք իմ լսողական օրգանը։ Չի եկանում, հեռացեք ուրեմն, հեռացեք իմ դիմացից, որ ձեր լսողական օրգանը չփչանա։ Դուք հեռացեք, այստեղ իմ խաղաղ իրավունքն եմ իրացնում, հասկանալի է։ Դուք ամբորինի եք ստեղ կանգնած։ Իրացումը պարոն Թե հեռացեք խնդրում եմ ու պաշտոնանք եղեք, եթե իրավունքի իրացումը ոստիկանի համար ծիծաղալու։ Հանգիստ եմ պարոն ոստիկան։ Հանգիստ եմ պարոն ոստիկան։ Օրինակիչներ ծիծաղելու ձեր համար։ Դերտեք ես չեմ հրում։ Իչեք սադրում պարոն ոստիկան։ Դուք սադրի չեք թե ոստիկան եք։ Սադրի չէ դու ես տղա ջան։ Քո պուճուր հասակով մեկ եղավ։ Հասած իրացնում եք սադրում չանեք։ Մենք հատակ ինչ եք Իրավունքներ տալու իրավունք դուք չունեք։ Իրավունք եք քաղաքացու։
Դուք չեք կարող Դուք իրավունք չունեք Ուրեմն բարեղեք պահպանեք։ Բարեղեք պահպանեք։ Ու ձեր քաղաքացիական իրավունքները լավ իմացեք ու ձեր կատարողական պարտականությունները լավ իմացեք։ Եթե չգիտեն կամերան քաղաքապետարանի տալեն այլ իհարկե ուժը չենք դրել Երևի մեծ է պլակատը դժվար օրենք չի դա կրիմինալ դա գանգոտ ենք Երեք չիշեք նեք Այժմ իմ զրուցակիցը Երևանի ավականու բարև Երևան խմբակցության ղեկավար Անահիտ Բախշյանն է։ Տիկին Բախշյան, գոնե խորհրդակցությունների մակարդակով շփվում եք քաղաքապետի հետ, տեսնում եք նրան, նա տիրապետում է իրավիճակին, գիտի այս 7 օրը ինչ է կատարվում քաղաքապետանի առջև։ Մի անգամ հանդիպել ենք, դրանից հետո առիթ չի եղել հանդիպելու եւ Հայտ հանդիպումից հետո ես եղել եմ երկուշաբթի օրը, ինչպես ասեցի ձեր միջոցով, իր աշխատանքային խորհրդակցությանը, որտեղ բացարձակապես խոսք չի եղել այն մասին, թե ինչ է կատարվում Երևանում։ Ընդամենը այդ հանձնաժողովի մասին խոսեք, որ մասին ասի։ Քաղաքապետարանի շենքում լուր, այսպես ինչ-որ մի վիճակ է, բայց բլթացող, հասկանում եք, ինչ-որ բոլորը վախենում են խոսել, չեն խոսում ընդհանրապես այս մասին, բայց բոլորի ուղեղներում ինձ թվում է այս թեման է, որտեվ իրենց աչքի առաջ է տեղի ունենում այս ամեն ինչը։ Եվ չգիտեմ ինչքան պիտի դիմանա քաղաքապետը, այսպես զանց առնելով այս երևույթը, որը այնպիսի երկրի համար, ինչպիսին Հայաստանն է, այո, նորմալ է, հասկանալի, բայց սահմանադրություն ունենք ի վերջո, սահմանադրության մեջ ուրիշ բան է գրված, ըստ սահմանադրության ինքը այլ քայլեր պիտի աներ, բայց ինչպես միշտ եւ ինչպես Գալուստ Սահակյանն է ասել, մի գիշերում կուզենան կմարեն, այսինքն սահմանադրություն օրենքար կապ չունի։ Հիմա տեսեք, ակտիվիստների թիվը եւ ոստիկանների թիվը մի քանի անգամ գերազանցում է։ Ես իրենց հարցնում եմ, մեր սահմաններին այսքան զինվոր կա կանգնած յուրաքանչյուր քայլափոխին։ Ունենք։ Բնականաբար ենթադրում եմ, որ չէ։ Հետևաբար, քաղաքապետարանի ինչն եք այսպես պաշտպանում։ Տեսեք, պատե, որը այսպես ասած անառիկ է դարձել քաղաքապետարանը։ Ասում եմ, մենք հարցնում եմ ոստիկանին, ինչ որ մի պաշտոնյա, ասում եմ, «Էս ինչ եք անում, ո՞ից եք պաշտպանում»։ Ասում եմ, անկարգ ակտիվիստներից։ Կներես, ընդհակառակը դուք պաշտպանում եք այս շենքը մեր հասարակությունից, մեր ժողովրդից, իր պահանջատեր ժողովրդից։ Հետևաբար, ինչ քայլեր են ուզում անել, ահա, խնդրեմ։ Ախտարը վերադարձվեց, այս ամբողջ, ահա, այս ամբողջ պատմությունը սկսվեց սրանք առևանգելուց։ Մի խոսքով, ինչքան էլ փող ուզում են ծախսեն, Եվրոպայից գրանտներ բերեն, որ մեր ոստիկանական համակարգը, այսպես ասած, լավացնեն, մարդակենտրոն սարքեն, մեկ է, այս մարդկանց, այս ոստիկանների գլուխները չի մտնում, որ մարդը ունի իրավունք։ Յուրաքանչյուր մարդ ունի իրավունք բողոքելու, ասելու եւ պահանջելու այն ինչ սահմանադրությամբ իրենն է։ Գլուխները չի մտնում։ Ինչ ուզում ես։ Լավ, այս քաղաքապետին ինչն է խանգարում ընդառաջ գնալ այս երիտասարդներին եւ պաշտոնան կանել։ Դրա համար հազար հիմնավոր պատճառ կա, շակերտների մեջ հիմնավոր, հետևաբար եւ դրա մասին բարձրաձայնում են բոլորը։ Ես կարծում եմ, որ այս վիճակը ուզում լսել երիտասարդին։
Ուրեմն ինչու չեն ձեռնարկում, որտեղ մեկի պոչը մյուսի տակն է։ Այն որ այսօր քաղաքապետը հայտարարում է, թե այդ գիծը Տարոն եւ Ռոբերտ իրենը չի։ Ախր մի քիչ փորփրեք լրագրողներով։ Հիմքերը կգտնեք, չէ՞ ինչպես Գալուսակյանի տղայինը գտան։ Իսկ ինքը հայտարարում է, որ իրենը չի։ Իսկ բանը լավ գիտի, Նավասարդյանը լավ գիտի, թե այդումն է։ Այն միսումն է, մի խոսքով Նա չի հերքել, որ իր ընտանիքին էլ է պատկանում եղբորը։ Ասել է, եղբոր ընտանիքին է պատկանում, այսինքն ինչպես ասի, մեկի պոչը մյուսի տակն է։ Ինչպես կարող են իրար նեղացնել։ Ձուկը գլխեն է հոտած։ Ցավ։ Շնորհակալություն մեր զրուցակիցը Անահիտ Բախշյանն էր, Բարև Երևան դաշինքի խմբակցության ղեկավարը։ Օրենքի սահմաններում օրինաչափը Օրենքի սահմանում եք հա գողանում բանը շակալները։ Իսկապես, ասեք իմ աչքի առաջ։ Ես չափսոսած, ես գործ եմ անում, սա իմ աշխատանքային գործիքն է։ Կարող եք տրամադրել ինձ ձեր հրացանը ժամանակավոր, հա։ Եթե գնաք գործի, ես կտրամադրեմ։ Դե եթե ես ակցիայից դուրս լինեի, ես ձեզ կտրամադրեի։ Սա ակցիա է, ես հանրային աշխատանք եմ։ Եթե այսօր դուք ցանկություն ունեք ձեր ակցիայի ավարտի։ Ես ակցիայի ժամանակ գնաք մեր հրաձգարան, ես ղեկավարությամբ ես չեմ կրակում, հարգելի։ Փորձեք, սովորեցնել։ Չէ, ես դեմ եմ կրակելու, ես որսին դեմ եմ։ Չէ, որսին չէ։ Որսին չէ։ Դուք ինչ օրինական։ Արհեստական տիրախի վրա, որսին չէ։ Հասկացա, հիմա ես ուրիշ հարց եմ տալու։ Ինչ օրինական հիմքերով երկու ոստիկան իմ աչքի առաջ գողացան պաստառներ։ Լավ, այդպեսի բան չի եղել, ես տեսել եմ։ Չեն գողացել։ Դուք ներկա եք։ Ներկա չեմ, բայց ոստիկանները չեն գողանում։ Իսկ ինչու են վերցրել, պարոն Օսիպյան։ Լավ, չի առաջ գողանալը մի անջատ ենք, հա, գողանալը երբ որ գողանում են, գողանալ երբ որ գողանում են, որևէ ասիկս գույքը եթե կան ականատեսներ, չէ, եթե տեսադաշում կանատես, դա դուք գողանալ եք համարում։ Այո, նրանք առանց գուշարվել մի բան գույքը։ Որովհետև գիտեք ինչ են վերցրել։ Նրանք իրավունք չունեն վերցնելու իմ գույքը առանց իմացության եւ տանելու ձեր ուրիշ վրա տեղ։ եմ օրինակ բերում, եթե ձեր նկարը լինի պատկերացած եւ բոլորը ոդկով Դա տանում իմ են ձեր հանրային իրավունքն է, բողոքի իրավունքը։ Դուք իմ ցայնի ազատությունը, իմ խոսքի ազատությունը չեք կարող։ Այդ քաղաքացի ձեր ակցիա չի շակ որ դուք ակցիա եք պետք է սահմանափակեք մյուսի։ Ես ուրիշ իրավունք չեմ ոտնահարել։ Դա իրավունքն է։ Ձեր իրավունքն է որ ոդկով կանգնեք դեմքին։ Այո, դա ձեր իրավունքն է։ Դա իմ պաստառն է։ Ասեք բոլոր ենքով է դա արգելվում։